Հարգելի գործընկերներ, այսօր ես ուզում եմ միասին քննարկենք միգուցե մեր երկրի, մեր ժողովրդի համար ամենակարևոր հարցերից մեկը։ Միշտ մենք վերջին տարիներին, այսինքն մեր ժողովուրդը անհանգստանում է արտաքին վտանգներից և դրա առիթը այս իշխանությունը տվել է։ Մենք բոլորս հիշում ենք իրենց սխալ վարած քաղաքականության հաշվին ինչքան երիտասարդներ զոհվեցին, ինչքան երիտասարդների ապագան կործանեցին, բայց մենք ունենք միգուցե ավելի վտանգավոր և կարևոր հարց, որի մասին բոլորը լռում են։ Այս մարդիկ հանգիստ, առանց աչքերը թարթելու փոքրացնում են մեր երկիրը, նվաստացնում են մեր երկիրը և այսպես գնալով մի քանի տարի հետո մենք կարող ենք ունենալ Հայաստան առանց հայերի կամ շատ քիչ հայերով։ Բացարձակ չի տարվում քաղաքականություն մարզերի զարգացման համար։ Արտագաղթը հասնում է բացարձակ մակարդակների, իրենց սուտ հայտարարությունները, որ մենք ունենք բնակչության աճ, մենք այսօր մեր հանրությանը կներկայացնենք, որ ամբողջությամբ հակառակ պատկերն է։ Ներքին քաղաքականությունը կարելի է բնութագրել, հասցրել են զրոյի։ Ամեն օր գոռգոռում ու ղժղժում են ասֆալտից, բայց այդ ասֆալտը ինձ թվում է մի քանի տարի հետո միայն պետք է գալու իրեն հեծանիվ քշելու համար, որովհետև եթե գյուղերում ասֆալտ են անում, իսկ այդ գյուղերում մարդ չի ապրելու, կամ դպրոց են սարքում, այդ գյուղերում մարդ չի ապրելու, դրա համար պետք չէ ունենալ մեծ խելք։ Նրանք դրանով մոլորեցնում են մեր ժողովրդին և անում են իրենց սև գործը։ Բոլոր մեր սահմանամերձ գյուղերը այսօր վտանգի տակ են։ Կարելի է ասել Արցախին համարժեք հայաթափել են սահմանամերձ գյուղերը։ Դրա համար մենք այս հարցերը համարում ենք շատ կարևոր ներկայացնելու համար։ Ամուսնալուծությունները հասցրել են բացարձակ մակարդակի, որովհետև երիտասարդները աշխատանք չունենալով իրենց նվիրում են տարբեր անհարկի քայլերի և պրոբլեմ են սարքում իրենց ընտանիքների համար։ Ծնելիությունը նվազում է, այսինքն մեր երկիրը կամաց հայաթափվում է արտագաղթի հաշվին։ Ամեն ինչը այսօր նպաստում է, որ փոքրացնեն մեր երկիրը, քանի որ ես ուզում եմ նորից մեր հասարակության ուշադրությունը սևեռել 300,000 ադրբեջանցիների վրա։ Եթե մենք չկանգնեցնենք դա, շատ շուտով կհայտնվեն Հայաստանի տարբեր շրջաններում և առաջին հերթին Փաշինյանի կողմից ազատված սահմանամերձ շրջաններում և գյուղերում։ Մեր ժողովրդագրական տվյալները սարսափելի են։ Անպայման մեր համար այս հարցը, ժողովրդագրական հարցը կլինի ամենաթիրախային հարցերից մեկը և գնալով մենք ամեն ինչ անելու ենք երիտասարդ ընտանիքների համար, որպեսզի նրանք կարողանան շատ երեխա ունենան, լավ դաստիարակեն իրենց երեխաներին, լավ ապագա ստեղծեն իրենց երեխաների համար։ Ես կուզենայի, որ հիմա Գոհար Մելոյանը ներկայացներ ներկա վիճակը և ինչ ենք մենք առաջարկում այդ հարցերին
լուծումներ տալու համար։ Պարոն Կարապետյան, շնորհակալ եմ խոսքի հնարավորության համար։ Հարգելի գործընկերներ, մենք վեր ենք հանել ժողովրդագրական դեմոգրաֆիկ խնդիրները մեր երկրում եւ վեր ենք լուծել, թե ինչ ունենք հողի վրա։ Իսկ այն, ինչ ունենք հողի վրա, ծայրահեղ անհանգստացնող է եւ մտահոգիչ, որովհետեւ հողի վրա մեր երկրում ծնունդները անկում են ապրել շուրջ 12%-ով։ Մեր երկրում ամուսնությունները անկում են ապրել շուրջ 7%-ով, ամուսնալուծությունները ավելացել են շուրջ 28%-ով։ Սա հիրավի մտահոգիչ է, որովհետև ընդհանրական առումով երկրի բնական աճը անկում է ապրել շուրջ 40%-ով։ Սա մի պատկեր է, որը մեզ գալիս է համոզելու, որ մեր երկրում դեմոգրաֆիկ ժողովրդագրական աճը հնարավոր է նաև նպատակաուղղված քաղաքականության հետևանք է, որը ազգային անվտանգության խնդիր կարող է դառնալ։ Հարգելի գործընկերներ, ինչպես տեսաք, հողի վրա մենք ունենք ահազանգող պատկեր ու հաշվի առնելով ի սկզբանե ժողովրդագրության կարևորությունը, մեր ուժը, իդեմ մեր առաջնորդ պարոն Կարապետյանի լրջագույն հեղափոխական տնտեսական առաջարկ արեց 300,000 աշխատատեղ, որովհետև այս 300,000 աշխատատեղերով մենք կարողանելու ենք մեր բնակչությանը պահել մարզերում եւ ամուսինները մնալու են իրենց ընտանիքներում։ Դրան ի լրումն առաջարկեցին 20,000 մաչելի բնակարան, եւ որը կնպաստի ընտանիքների զարգացմանը, բազմացմանը, ձևավորմանը։ Բայց սա դեռ մեկնարկն է։ Մենք ներկայացնում ենք մեր հեղափոխական առաջարկը, որը միտված է ժողովրդագրական աճին եւ այս լրջագույն խնդրի լուծմանը։ Մենք մեկնարկում ենք ազգային վերածննդի հիմնադրամ։ Ազգային վերածննդի հիմնադրամը մշակելու է պետական քաղաքականությունը, որով լուծվելու են այս լրջագույն ժողովրդագրական խնդիրները, սկսած ծնելիությունից վերջացված ամուսնալուծությունների այս թվաքանակի անկման նպաստող իրավիճակի ստեղծմանը։ Բայց լրջագույն առաջարկը կայանում է նրանում, որ մեր հիմնադրամը ունենալու է ընդամենը 30% պետական մասնակցելիություն, իսկ մնացած 70%-ը կազմակերպվելու է մեր գործընկերների միջոցների շնորհիվ ամբողջ աշխարհից։ Եվ սա կարող է կազմակերպվել բացառապես Ուժեղ Հայաստան դաշինքի կողմից։ Ասեմ ավելին, բացի այն, որ ազգային վերածննդի հիմնադրամը իրականացնելու է այս հեղափոխական փոփոխությունները ու մշակելու է միասնական քաղաքականություն, մենք նաև ունենք կոնկրետ առաջարկ։ Քանի որ այսօր հողի վրա այս իշխանությունը կատարել է փոփոխություն եւ միասնական ու նույնական է դարձրել նպաստները առաջինից մինչև անսահման երեխաների թվաքանակ, ինչը նախկինում տարբերվում էր, այսինքն առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ երեխաների համար պետությունը տարբերակված նպաստեր տրամադրում, որպեսզի շահագրգռեր բազմազավակ ընտանիքների ավելացմանը։ Իրենք փոփոխություն են կատարել եւ սեպտեմբերի 1-ից անկախ ընտանիքի երեխայի քանակից կլինի դա 3-րդ ծնունդը, 4-րդ ծնունդը, 5-րդ ծնունդը, բոլորին տալու են նույնական նպաստ։ Ինչ ենք առաջարկում մենք։ Յուրաքանչյուր 4-րդ երեխա ծնունդի համար ստանալու է 2 միլիոն դրամ, իսկ 5-րդ երեխայի համար եւ դրանից հետո 6-րդ, 7-րդ երեխաների ծնունդների համար ընտանիքները ստանալու են անվճար բնակարան։ Սա հիրավի այնպիսի առաջարկների փաթեթ է, որը հնարավորություն կունենանք իրականացնելու բացառապես մեր առաջնորդի միջազգային բացառիկ կապերի շնորհիվ եւ արդեն կա տեսլական, թե որ ներդրումային կազմակերպությունները ինչ չափաբաժիններով են մասնակցություն ունենալու այս գործընթացին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մենք տեսանք ինչքան մտահոգիչ է այսօր Հայաստանի հայ ժողովրդի վիճակը, ինչը դեռ մեր ժողովրդի մոտ 25%-ը չի հասկանում, դրա համար մենք ամեն ինչ անելու ենք, որ այս նախընտրական փուլում կարողանանք մեր ժողովրդին ներկայացնել Հայաստանում եղած իրական վիճակը։ Ես կասկած ունեմ,
որ Փաշինյանը այսօր իրականացնում է Ալիևի երազանքը, տեղ է բացում ադրբեջանցիների համար, մենք ասում ենք 300,000, բայց ես արդեն կասկած ունեմ նույնիսկ 500,000, դրա թիվը հետագայում հաշվելը անհնար է լինելու մեզ համար, և Ալիևի արևմտյան Ադրբեջանի գաղափարը հաջորդ 5 տարիներում իրականացնելու է։ Դրա համար ես կոչ եմ անում մեր ժողովրդին ավելի ուշադիր նայեն մեր ներքին խնդիրներին, չխաբնվեն միայն խաղաղություն բառերով, որովհետև խաղաղություն բառը Փաշինյանի հետ ոչ մի կապ չունի։ Հայաստանում թե պատերազմները, թե մահացությունները բերում է միայն Փաշինյանը և իր կառավարությունը, բերել է և բերում է։ Դրա համար մեկ օր շուտ ազատվելով այս իշխանությունից, մենք կարող ենք կերտել ձեզ հետ միասին ուժեղ Հայաստան։ Ես հաջորդ նիստին կներկայացնեմ մեր ամենամասշտաբային ծրագրերը, որոնք կապահովեն մեր պետության թե խաղաղությունը, թե արժանապատիվ կյանքը, թե բարեկեցությունը։ Շնորհակալություն։